Ապրիլի 12-ին Նոյեմբերյանի ավագ դպրոցում կայացավ Ինչ, որտեղ, երբ խաղի Նոյեմբերյանի տարածաշրջանային աշակերտական 14-րդ փառատոնը, որն ավանդաբար կազմակերպվում է Նոյեմբերյանի Նիկա ինտելեկտուալ ակումբի և Նոյեմբերյանի ավագ դպրոցի տնօրինության կողմից։ Փառատոնին մասնակցում էին 17 թիմերի շուրջ 110 գիտակներ Նոյեմբերյանի տարածաշրջանի հանրակրթական դպրոցներից և Նոյեմբերյանի զորամասից։ Դպրոցական առաջնությանը ներկա էին Տավուշի մարզպետարանի կրթության, մշակույթի, սպորտի վարչության պետ Կարեն Նազարյանը, Նոյեմբերյանի քաղաքապետ Վանուշ Ամիրաղյանը, քաղաքի ավականու անդամներ, գործարարներ, ուսուցիչներ, ուսանողներ, աշակերտներ։ Հատուկ հյուրի կարգավիճակով ներկա էր նաև Արմենիա հեռուստաընկերության ամենախելացին ծրագրի ղեկավար Կարեն Քոչարյանը։ Խաղը վարում էր Նիկա ակումբի նախագահ Արմեն Ամիրաղյանը։ Նոյեմբերյանի քաղաքապետ Վանուշ Ամիրաղյանը ողջունեց ներկաներին և գիտակներին հաջողություն մաղթեց։ Ողջունում եմ բոլորին այսօր այս հրաշալի օրվա կապակցությամբ, որը մենք ձեզ հետ միասին ասենք 14-րդ անգամ։ Ես շատ ուրախ եմ, որ գնալով մեր շարքերը ոչ թե նույն մեռնող կամ նվազում, այլ ավելանում է։ Ավելի ուրախ եմ, որ ավելանում է մեր համագիրների բանակը, մեր հանդիսատեսների թվականակը։ Եվ այսօր ես շատ ուրախ եմ, ինձ թվում է դուք եք մեզ, որ այսօր մեզ այցելել է Ինչ, որտեղ, երբ խաղի գլխավոր կազմակերպիչը մեր Կարեն Քոչարյանը և ուրախ եմ բոլորը։ Բարի Այս տարի փառատոնը նվիրված էր հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին, ինչը էլ ավելի էր բարձրացնում մասնակիցների պատասխանատվության զգացումը։ Հարցերը բավականին հետաքրքիր էին և ուսանելի։ Մեծ ոգևորությամբ էր ընթանում մրցույթը։ Պատասխանների համար հատկացված կարճ ժամանակահատվածում յուրաքանչյուր մասնակից ցանկանում էր առավել միավոր բերել իր թիմին։ Ընդմիջմանը թիմերի ավակները մասնակցեցին Նոյեմբերյանի ավակ դպրոցի աշխորհրդի նախաձեռնած 100 վարդ հայոց ցեղասպանության 100-ամյակին վարդատունքին։ Մրցույթի առաջին փուլի ավարտին ժյուրին հայտարարեց յուրաքանչյուր թիմի արդյունքները, ինչը էլ ավելի թեժացրեց պայքարը։ Բոլորը մարտական էին տրամադրված ու ոգևորված։ Ավարտվեց նաև մրցույթի երկրորդ փուլը։ Ընդհանուր առմամբ մասնակիցները պատասխանեցին 34 հարցի։ Ժյուրին հայտարարեց Ինչ, որտեղ, երբ ինտելեկտուալ խաղի 14-րդ փառատոնի արդյունքները։ Առաջին մրցանակային տեղ գրավեց Բերթավանի դպրոցի Նեմեսիս թիմը, որը 13-րդ փառատոնում ևս հաղթող էր ճանաչվել։ Քանի որ երկրորդ և երրորդ մրցանակային տեղ էր գրաված Նոյեմբերյանի զորամասի Ասալա և Նոյեմբերյանի ավագ դպրոցի Ախթամար թիմերը, հավասար միավորներ էին վաստակել, ժյուրիի որոշմամբ երկու թիմերն էլ համարվեցին փառատոնի երկրորդ մրցանակակիր։ Նրանք պարգևատրվեցին Նոյեմբերյանի քաղաքապետարանի կողմից արդեն ավանդույթ դարձած գավաթներով, իսկ Նեմեսիսը նաև փոխանցիկ գավաթով, ինչը կմնա այն թիմի մոտ, ով 3 անգամ անընդմեջ հաղթող կճանաչվի։ Տավուշի մարզպետարանի կրթության, մշակույթի, սպորտի վարչության պետ Կարեն Նազարյանը, Տավուշի մարզպետ Հովիկ Աբովյանի անունից հաղթող թիմերին նվիրեց ռազմահայրենասիրական բնույթի սկավառակներ, իսկ հաղթող թիմին նաև հայրենագիտական գրքեր։ Նվերներ հանձնվեցին նաև Նոյեմբերյանի տարածքի կրթության և գիտության աշխատողների, արհեստակցական կազմակերպությունների միության, հասարակական կազմակերպությունների, նախակրթական հաստատությունների, գործարարների կողմից եղան նաև անհատական նվերներ։ Նոյեմբերյան աշխարհը լինելով սահմանամերձ, առանձնակի վերաբերմունք է ցուցաբերում հայ զինվորի հանդեպ, հպարտանում, որ հայոց բանակում, ծառայում և մեր հայրենիքը պաշտպանում են խելացի և հայրենասեր զինվորներ։ Լավագույն մասնակից անվանակարգում մրցանակի արժանացավ Բերթավանի Նեմեսիս թիմի խաղացող Էրիկ Էզդանյանը, որը ստացավ Նիկա ակումբի հատուկ մրցանակը։ Արդեն ավանդույթ է դարձել կողպի թիվ 2 դպրոցի նախկին տնօրեն Աշոտ Նազարյանի անվան մրցանակը, որը պատվով վաստակեց կողպի թիվ 2 դպրոցի թիմը, իսկ սրամիտ սխալ պատասխանի համար պարգևատրվեց Ոսկևանի տիր թիմը։ Հաղթանակը մեկ անգամ ևս հաստատակամ
ու ինքնավստահ է դարձնում երեխաներին, իսկ հայրենագիտության իմացությունը առավել քան կարևոր է։ Ես միշտ ասում եմ, այս սեղանի շուրջ նստող չի կարող պարտվել, կարող է հաղթել, բայց պարտվող չի լինում այս սեղանի շուրջ նստող, որովհետև այս այն խառն է, այս այն զբաղմունքն է, որը հետո ձեզ ամբողջ կյանքում հավատացեք։ Չկա այնպես բան սուտա, որ ասում են, չի գնահատվում գիտելիքը, գիտելիքը գնահատվել է, գնահատվում է ու գնահատվելու է միշտ։ Ես ձեզ պրոստը կանաչ ճանապարհ եմ ցանկանում, ձեր կյանքում միշտ զբաղվեք, միշտ կարդացեք։ Ես մի բան եմ նկատել նաև այս ամենախելացիի հետ կապված, բոլորդ շատ խելոք եք, բոլորդ շատ բան եք սովորում, բայց փորձեք մի քիչ ավել կարդալ գրականություն համաշխարհային, այդ չեք կարդում, դասագրքում ինչ գրածա կարդում եք, բայց մի փոքր ավել փորձեք ուրիշ բաներ կարդալ։ Շնորհավորում եմ ձեզ։ Ավանդույթի համաձայն, ինչ որտեղ երբ 14-րդ փառատոնի ավարտին պատվող խաղում կազմակերպված կլոր սեղանի շուրջ հաղթանակած թիմը խաղում էր հստակ կանոններով. 6-5 հաշվով հաղթեց Նեմեսիս թիմը, որի մասնակիցների ոգևորությունը անսահման էր։ Կարևորելով 14-րդ փառատոնի յուրահատկությունը, նվիրված հայոց ցեղասպանության 100-ամյակին, խաղավար Արմեն Ամիրաղյանը հերթական անգամ մեծ բավականություն էր զգում և հպարտանում թիմերի գիտելիքի և ուսման նկատմամբ ցուցաբերած հետաքրքրությամբ։